Մար Գեղամ Մանուկյան համեցեք։ Կոլխոսյանը թողավարտի խորհրդակցությունը։ Ընդհանրապես, որքան գիտենք, դպրոցում հայոց լեզվի դասատուները սովորեցրել են, մարդը, որ առաջին հերթին իրեն է սիրում, կոչվում է եսասեր։ Սիրելու մասին։ Այստեղ Նիկոլ Փաշինյանը ասեց, թե ում է սիրում։ Նախ իրեն սիրելու հետ կապված հիմա մի հատ տեսանյութ եմ միացնում։ Ասում է Նիկոլ Փաշինյանի շարասյունը և Երևանի քաղաքացիները սիրում են Նիկոլ Փաշինյանին։ Մնացյալը WhatsApp-ով կուղարկեմ, որ տեսնի, թե ոնց է արտահայտում քաղաքացիների սերը։ Նիկոլ Փաշինյանն ասում է, սիրում է Հայաստանի Հանրապետության քաղաքացիների։ Այդ սիրված քաղաքացիներից առնված են 43-ին, քիչ առաջ ոստիկանները բռնություններով բերման են ենթարկել, վիրավորվել են լրագրող, սիրելի լրատվամիջոցներից վստահ, ու այդպես սիրվածների շարքը կարելի է շարունակել։ Իդեպ, այդ պսպղուն քարտեզ, որ ցույց եք տալիս, թե դրանով եմ 21 թվին գնաց ընտրություն, ոչ ենք մոռացել, 20 թվին էլ Հայաստանի և Արցախի Հանրապետությունների քարտեզով անձնագիր էր տպված, հպարտ քաղաքացու անձնագիրը, կտոր-կտոր պակասեց, հիմա էլ է պսպղուն քարտեզն է։ Բայց այն ամենայնի, Արմեն Ռուսթամյանի հարցը Նիկոլ Փաշինյանին խիստ զայրացրեց, հունից հանել, սկսեց մեղադրել։ Գիտեք, այդ մեղադրանքները ախր հիմա մեղադրվողների մեջ են երկու բանակային, նույն բանակային կորպուսի, երկրորդ բանակային կորպուսի 20 թվականից երկու հրամանատար քրեական գործերով անցնում են, մեկը Կալանքի տակավ, մեկը 21 թվի մայիսը, մեկը 21 թվի նոյեմբերին վատ են արել, մեկը հետո համվեց, թե ազատ յուղի պատասխանատուն ինքներ։ Այդքան լավ, ինչքան կարելի է էլի, ինչքան կարելի է, աշխարհի տակ մարդ չի մնացել, մարդ չի մնացել, որ արածի ավերի համար մեղավոր կարգ է, մարդ չի մնացել, նայեք, երկուսու կես տարի է ԱԱՀ-ը մեկուսարանում նստած է Արցախի պաշտպանության բանակի հրամանատար Միքայել Արզումանյանը, քաղաքական պատվերով է, ավարտեք էլի, քաղաքական պատկերով, լավ, ինչքան կարելի է, աչքի, չգիտեմ, հարց տամ, բայց արձանագրում եմ դալիճում, Արմեն Ռուսթամյանի հարցը, որ 21 թվին կառավարությունը հանդես եկել ծրագրով, որ ամբողջությամբ չի կատարել և այդ կառավարությունը չի կարող գործել այդ ծրագրով, հարցը Նիկոլ Փաշինյանի հերթական անգամ հունից հանել, որքան էլ դրանից առաջ փորձում էր այսպես հանդարտ ցիվիլ դալիճում հարցերի պատասխանը։ Հարցին պատասխանի Նիկոլ Փաշինյանը, Հայաստանի Հանրապետության վարչապետ, համեցեք։ Շնորհակալ եմ պարոն Մանուկյան հարցի համար, բայց հարգելի պարոն Մանուկյան, հարգելի պարոն Սիմոնյան, մեր խոսակցության մեջ մի հատ մեթոդաբանական խնդիր կա, որովհետև ես ամենայն հարգանքով ուզում եմ ամեն ինչին արձագանքել, բայց դուք սկսեցիք սիրուց, շարունակեցիք ավտոմեքենաների իմ շարասյունից, շարունակեցիք քաղաքացիների ազդանշանով, հետո եկաք երկրորդ բանակային կոր, ես հիմա որ ինչքան էլ ինքս ինձ սիրեմ, այն կարծիքին չեմ իմ մասին, որ ես բոլոր հարցերին կարող եմ պատասխանել։ Խնդրում եմ ձեր ասածից մեկը, ընտրեք ես մեկին իր եկրոպեի մեջ պատասխանեմ, գնամ իմ գործը, գնամ նստեմ ընդեմ։ Մեկը էլի, խնդրում եմ, ոտև հնարավոր չէ քան իմ պատասխանել, հիմի կստացի, որ մի բան արձագանքեցի։ Հիմա խոսում ենք երկուս էլ իհարկե, ես չէի ուզենա, որ համեմատվե, բայց երկուս էլ լրագրողական ոլորտի, լրագրողական հմտությունը օգտագործելով երկու րոպեում 12 հարց տվեցի, լրագրողական հմտությունը օգտագործելով երկու րոպեում 12 պատասխաններ տվեք, թեև ես գիտեմ հաջորդ հարցու պատասխանի, այդ 12 պատասխանին 112 հակառակն եք ասել, ոսելուք հա, նորմալ է, էդի արդեն վարժվել ենք, բայց գոնե այս օրվան հանջատեք վարձախոսը։ Պարոն Մանուկյան, ես ընդունում եմ, որ մի րոպեում 12 հարց տալը նորմալ լրագրողական հմտություն է, բայց մի րոպեում 12 հարցի պատասխանելու լրագրողական նորմալ հմտություն գոյություն չունի ուղղակի,
Ես հիմա ասում եմ, մեթոդաբանական խնդիրը հետևյալն է, որ ես այդ հարցերից 7 հարցից կարամ մեկին լիարժեք պատասխանեմ 3 րոպեում, կստացվի, որ այն 6 հարցին կամ պատասխան չունեմ կամ խուսափում եմ։ Եվ դրա համար հետևաբար, ես կընտրեմ, լավ, ես կընտրեմ մի հարցի կպատասխանեմ, տեսեք, Հայաստանի Հանրապետությունում դուք մի կողմից խոսում եք խոշտանգումների մասին, այո, քաղաքացիները իրանց կարծիքը երբեմն վրդովմունք արտահայտելու հնարավորություն ունեն։ Եվ ժողովրդավարության մասին եք խոսում, ունեն այդ մարդիկ, ուզում են սիգնալ տան, լավ են անում, ուզում են սիգնալ տան, ուզում են ցույց անեն, լավ են անում, ուզում են ցույց անեն, բայց երբ որ ուզում են հավաքների ազատության մասին օրենքով սահմանված ազատություններից անդին գործողություններ անեն, այդտեղ մեր սիրելի ոստիկանությունը պետք է միջամտի, ուրիշ տարբերակ չկա։ Եվ ես էլի ուզում եմ իմ սեփական օրինակով ասել, ես եթե այլ կարծիքի ունեի 2018 թվականին վարչապետի պաշտոնը ստանձնելով, ես 2006 թվից Հայաստանում 6 թվից ընդդիմադիր քաղաքական գործունեություն եմ ծավալել, ձերբակալվել եմ, կալանավորվել եմ, դատապարտվել եմ, բերման եմ ենթարկվել եւ այլն, եւ այդպես շարունակ։ Եթե ես այլ կարծիքի ունեի 2018-ին վարչապետ դառնալով, այդ բոլոր ոստիկաններին կասեի, ցուցակը տվեք, բոլորին գործից կհան։ Ես մի մարդու հետևից չեմ գնացել, մի մարդու, որովհետեւ համարել եմ մարդը կարող է թշնամինական որևէ, ինքը իր աշխատանքն է արել, եւ ես տենց էլ ընկալել եմ։ Նույնիսկ ես ձեզ դեպք ասեմ, շատ զավեշտալի դեպքեր, 2018 թվականի չեմ հիշում որ օրներ, որինց բերման ենթարկեցի բանից, Էրեբունի համայնքից, այն տղաները, ովքեր բերման ենթարկեցին, ընդ որում պետք է խոստովանեն բավականին կոպիտ, բավականին կոպիտ։ դրանից տասնքանի օր հետո ես իրանց տեսա իմ անվտանգությունը ապահովողների մեջ, ես նայեցի, իրանք մի պահ սենց այլայլված հայացքով ինձ նայեցին, ես ժպտացի, անցա ու վերջ, այդ թեմային անդրադարձ չի եղել ու չի լինի։ Շնորհակալ Ջոմարդյան Հայկազգա կարմիր բերետների մի առիթով ասելա, մեկա ցանկացած իշխանության էլ ես պետք եմ գալ ու ախպեր, այսօր լուրջ ինքնախոստովանություններ է ստեղ Նիկոլ Փաշինյանը, ասում ա 18 թվին դրանք որ ուժ էին գործադրում, բան հետո հասկացա, ախպեր, սրանց խիան է, սրանք ձեռի տակ հավատարի կծառայեն, ոնց որ հիմա ծառայում են։ Իսկ 12 հարցի ես 15 վայրկյանում պատասխանեմ, 12 հարցի պատասխանը հետևյալն ա, պարբերաբար սուտ եմ խոսել, պարբերաբար արածս մեղքերի, զանցանքների, հանցանքների, սխալ գործողությունների համար պարբերաբար կարգել եմ մեղավորներ, շարունակելու եմ կարգել մեղավորներ, քանի կարող եմ պահպանել աթոռը։ 12 հարցի 12 պատասխանը ընդհանրացված պարոն Նիկոլ Փաշինյան։ Ցավում եմ ձեզ համար, որ տեն ծանր կյանքի ուղի եք ունեցել, պարոն Մանուկյան, բայց չեմ կարող ոչինչով օգնել, որովհետև դա ոչ միայն ձեր մասին ա ցավոք սրտի, այլև այն քաղաքական ասես, չքաղաքական ասես շարժման, որը, լսեք, մեզ մեղադրում են սուտ ասելու մեջ, այս մի ամսվա մեջ այնքան սուտ են ասել, որ կարելի ա 12 հատորով, ոչ թե 12 հարցով, այլ 12 հատոր բանի ստերի շարք բան անել։ Իսկ ոստիկանին, որ դուք մեջ բերում եք, ես այդ մեջերումը չեմ հիշում, բայց ես կարող եմ մի բան ասել, ինքը և իրենք ոչ թե իշխանությանը, իրանք պետությանն են, պետք, իրանք ծառայում են պետությանը, վերջ, չկա այնտեղ ոստիկան, որ ծառայում է Նիկոլ Փաշինյանին։ Ես պատասխանատու ասում եմ, Հայաստանի Հանրապետությունում չկա ոստիկան, որ ծառայում է Նիկոլ Փաշինյանին, Հայաստանի Հանրապետությունում կա ոստիկան, որ ծառայում է Հայաստանի Հանրապետությանը, և վերջ։ Շնորհակալ եմ։ Գուրգեն Արսենյան։ Շնորհակալ